Դու որ պարկած նայում ես, ի՞նչ տեսար, ինչ կա։ Ոչ մի ծառ այնտեղ արդեն չկա։ Սաղ պարկած է։ Սովորական ծառահատում է, անօրինական ծառահատում, իբր թե բնապահպանության նախարարությունը թույլ է տվել այս ծառերը տեղափոխել, բայց մենք տեսնում ենք, ինչպես են գազանավարի, ոչնչացնում է ծառերը, որովհետև առանց շինթույլտվության, նրանք դեռ շինթույլտվություն չունեն, պատրաստվում են շենքեր կառուցել այստեղ։ Բնականաբար ոչ մի նախարարության հեռախոս չի պատասխանում, ոչ մի շինարարի հեռախոս չի պատասխանում, միայն անպատում են ժողովրդին, տեսեք ինչ հակառակում։ Դուք ստեղ եք բնակվում։ Հա, բնակվում են, բայց ափսոս չի ստարել։ Ջանի ինչ ասա։ Հա, որ պետք է կառուցվի սա վերանա փաստը։ Հինգից մեկը էս տուանը, որ տանում են։ Սել եք տանում, էսը տանում են վերատենք է, էսի կտապում։ Դա տենց չգիտեմ, կարող ոչ մի բանը չկա։ Այդ գրողը Իստում է ոչ մի բանը։ Ես կարդացի, որ բնապահպանության վարչության պետը տվել է հանձնարարական, որպեսզի քանիսներ 5-ը, որոնք ենթակա են կենսունակ են վերատնկվելու, տեղափոխվում են տնկարան։ Ուղղակի մի քիչ բանը սեզոնը հարմար չի ոչ վերատնկման, ոչ էլ նոր տնկի անելու համար։ Ծառի հաստությունը տարիքը բնից երևում է, չէ՞։ Այս ծառը ենթակա է վերատնկման։ Սա կկպնի, չի կպնի, դա արդեն քաղաքապետարան ներկայացուցած, այս կարող ոչ մեկը չվերակպնի, հա։ Հիմա այս տուան են տեղափոխում, այս տարիքն որ նայում եք տուայի, հաստատ ինքը չի վերաաճի։ Մնացած 12-ը, որտեղ խանգարում են շինարարությանը եւ կենսունակ չեն, ըստ Մարտիրոսյանի գրության, դրանք ենթակա են հատման։ Մարտիրոսյանը տվել է ցույցություն հատելու, ես մի քիչ կասկածում եմ, որ ինքը իրավասությունների մեջ է գործում։ Ո՞վ Մարտիրոսյանը։ Բնապահպանության վարչության պետը Երևանի փոխկապը Էրիկնաս Տիգրանյան Transparency International հակապետության հայց ենք ներկայացրել շինարարությունը վիճարկելու որպես օրինական, բայց դատարանը չգտա, որ այստեղ շինարարությունը տեղի ունենում։ Մարդիկ իրենց փաստաթղթերում գրում են խանգարում է շինարարությանը, դատարանը գտա, որ շինարարություն չկա այս տարածքում։ Դա ուղղակի բան է, տարածքի կանաչապատում է տեղի ունենում։ Չի կարելի կառուցել։ Կեսօրից պատրվակներ էին փնտրում տարածք տեխնիկամտցնելու եւ ծառերը հատելու համար։ Սկզբնական շրջանում դրա համար հիմնավորում էին, թե դա անհրաժեշտ է գեոլոգիական աշխատանքներ կատարելու համար, բայց պրոբլեմ ունեցան, որովհետեւ չկարողացան հիմնավորել, չկարողացան ցույց տալ որևէ փաստաթուղթ, որ գեոլոգիա իրականացնելու համար նրանք պետք է ուրեմն ծառեր հատեն։ Հրաժարվեցին այդ վարկածից։ Այնուհետև բերեցին ինչ-որ ակտ, որոշ փորձագետների կողմից կազմված ստորագրությամբ, ոչ պաշտոնական փաստաթուղթ, ովքեր նշում էին, որ տարածքի 17 ծառերից 12-ը պետք է հատվեն, որովհետև այլևս չեն կարող աճել, եւ ստել են այդ մասնագետները։ Այսինքն այն թղթերը, ինչ որ իրանց ձեռքում է, չի համապատասխանում այն ինչ որ անում են իրենք։ Այդ թղթերը, այո, բացարձակապես նրա մասին չէ, ինչ նրանք այս պահին անում են։ Որից հետո ոստիկանների օգնությամբ տարածքից հանեցին բնակիչներին բոլորին եւ սկսեցին էլեկտրասողոցներով հատել ծառերը։